Վիգեն Գրիգորյան, Տողի Վիգեն, մինչ Արցախյան շարժման սկիզբը բանասեր մանկավարժ, դեռ Բաքվի մանկավարժականում սովորելու տարիներին հայոց ցեղասպանության զոհերի ոգեկոչման համար կարճատև ազատազրկման էր դատապարտվել, ապա վերադարձել էր ծննդավայր։ Հայրենի Տող գյուղի միջնակարգ դպրոցի հայոց լեզվի և գրականության ուսուցիչներ ու փոխտնօրենը։ Ռազմական գործողությունները դեռ չէին սկսվել, երբ ուսուցիչը գրիչը փոխեց զենքով։ Նախկինում Հադրութի շրջանը կոչվում էր Դիզակի գավառ և կենտրոնը Տողն էր։ Հենց 88 թվականին շարժումն էլ այստեղից սկսվեց։ Երբ արդեն սկսվեց մարտական գործողությունները, հայ հեղափոխական դաշնակցությունը այստեղ ավելի ակտիվ դեր ուներ և երևաց նրանց իսկական հայ լինելը։ Ամենավատ դրությունը շրջանի համար ռազմական տեսակետից 91 թվականի մայիս-հունիս ամիսներն էին։ Մենք այդ ժամանակ զենք անչափ քիչ ունեինք։ Կոնկրետ Տող գյուղում ընդամենը 2 ավտոմատ զենք կար, Հադրութում ստեղծված առաջին վաշտը Տողի վաշտն էր։ Արցախում կազմավորված առաջին ջոկատներից մեկի հրամանատարն էր, ջոկատի անունը Վրեժ։ Առաջին գործողություններից մեկը Հադրութի շրջանային կոմիտեի ադրբեջանցի ղեկավարի Ջահանգերովի սպանությունն էր, 14 գյուղ հայաթափվել էր, ազատամարտիկները պարտիզանական կռիվ էին մղում։ Մենք մղում էինք պարտիզանական կռիվներ, քանի որ քիչ էինք, մեծ ուժերի դեմ էինք գնում, մենք ճանապարհներն էինք հականապատում, ազերիների մեքենաները գալիս էին այդ ճանապարհներին պայթում։ Սակայն 1991 թվականի հոկտեմբերի 30-ի գիշերը Տող գյուղի ազատագրումը վճռական նշանակություն ունեցավ Արցախյան ամբողջ պատերազմի ընթացքի վրա։ Հատուկ գումարտակ ձևավորվեց, որի շտաբի պետը Վիգեն Գրիգորյանն էր։ Շեֆ, Շահինը ինձ լսում է։ Շահինը, կարող է ինձ լսել։ Շահին ջահասեր։ 1992 թվականին Վիգեն Գրիգորյանն ընտրվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր, բայց վայր չդրեց զենքը և շարունակեց մասնակցել ռազմական գործողություններին, և զենք ու սնունդ էր հասցնում ռազմաճակատ և մասնակցում գնալով թեժացող մարտերին։ Դոլանլարի մարտի մասին կարելի է պատմել, որովհետև այդ մարտին դարձյալ մասնակցում էինք ընդամենը 10 հոգի, ունեինք 1 գնդացիր, 7 ավտոմատ զենք, այդ մարտի ժամանակ մենք կոտորեցինք ավտոմատով 6 հոգու, վարեցինք 2 բնակարան, որտեղ բնակվում էին ոմոնականները, ճանապարհը ականապատելուց հետո պայթեց մի ոմոնի մեքենա, որի մեջ կային 25 հոգի, այդ 25 հոգուց 12-ը տեղում զոհվեցին, իսկ 13 հոգուն հաջորդ օրը ուղաթիռով տեղափոխեցին Բաքու։ Թշնամին Տող իմանա, որ պիտի անպայման գրավենք Ֆիզուլին ու Ջեբրայիլը։ 1993 թվականի ապրիլից ադրբեջանցիները սկսում են մեծ քանակությամբ զորք ու տեխնիկա կուտակել Ֆիզուլիում, սկսվում են ծանր մարտերը։ Ազոխ գյուղի ազատագրումից հետո Վիգեն Գրիգորյանը նախաձեռնում է առաջին գծի ամրացումը հետագա հարձակման համար, սակայն ապրիլի 5-ին Խովշատլուի մերձակայքում զոհվում է ականի պայթյունից։ Գևորգ Եմինտերյան, Սուրանկյուն։